Gloria por tu hijo, que es el po amén. Si ella va a tener, aunque ella va a tener, te va a ser en carcase, jorta de lu, para ser y es por ese sitio josil. Oro de dev, izme y el que es me ha veligare vor, josó un ergana y sor. Մերի իրականության մեջ Արցախյան սուրբողին վրա մեր մարդնչող հերոսներն են այսօր խոսողները մեր հերոսական զինվորներն են որ բարձրացան գաղաղագեն ոչ թե խոսքով այլ իրենց արյամբ մեզի կմնա այս հորոսական օրերուն լսել իրենց Եվ գանգնիլ անոնց կողքին, օգնության ձեռք էր գարել անոնց, և մանավանդ աղոթել իրենց համար. Այսօր անոնք բարձրացան գաղաղագեն, ազատություն կարոզող մեր տիրոջ Քրիստոսի սա հայտարարությունը թե, տիրոջ հոգին վրաս է, որով է դեզիս ոձեց եմ գրգեց, աղկատներում պրգության ավետիս տալու, սրդապեկները մխիտարելու, կերիներուն ազատություն պերելու, գույրերուն աչկերը պանալու, հարստը հարվածները ազատելու և հայտարարելու թե, ահա հասած է ժամանակը, երբ Տերը պիտի պրգե իր ժողովուրդը. Այո, մեր կաճարի զինվորները Արցախի ամբողջ եկնագամարի վրա բարձրացան գտնտացնեն և իրենց արյամբ գարցանացնեն աստվածային ազատության այս խոստումը։ Իրենք են բադարակվողները մեր սուրբողին վրա, որ չլատ է ազատության ձայնը նվազի մեր արձվապույն Արցախեն։ Ինչպես երեկ, այսօր ևս անգամ մնալ իրենց արյամբ կգնկվի մեր սուրբ հողը դարձյալ, փաստելու համար բոլոր հարձակողներուն և ամբողջ աշխարհին, թե Արցախը պատկանած է մեզի, կպատկանի այսօր մեզի, և պիտի պատկանի վաղը հայ ժողովրդին, ինչպես որ աշխարհի բոլոր եկեղեցիներուն սուրբ սեղանները կպատկանին Քրիստոսին, ուր ան կպատարակվի ամեն գիրակի։ Ուստի սկրքի մեջ ապրող հարազատ հայորդիներ, կհրավիրեմ բոլորդ, որ այս պահուն բոլոր սալ հոգեպես միախմբվինք և ըլլանք հայության մեկ հոգևոր դաջար և մեր եկեղեցու հայրերուն հետ միասնապար աղոտ բարձրացնենք և հրավիրենք Սուրբ Աստվածածինը մեր ազգին որպես օգնական և աղաչենք իրեն խնդրելով թախծության պիսպար տակնաբաց գաղաչեն կեզի Սուրբ Աստվածածին, օժանդակե ինձի աղոտքի թևերովը, թուն որ խոսուվանած մայրն ես ողջերու, արցունքներովը օգնե ինձի իբես վտանգվածին գիներու մեջ քովված, Հոգա ինձ իբես դժվարին համար, ով խորան բարձրյալին, ձեր տուր ինձ իբես ինգածին, ով երկնային դաճար, քու առջևը ձումգի ուկանք, ով Սուրբ Աստվածածին, և գաղաչենք անարատ գույսիդ, բարեխոս է մեր անձերուն համար, և աղաչե միածին որդիիդ, որ կպրգեմ ես մեր բոլոր փորձանքներեն
և վտանգներեն։ Ով Սուրբ Մայր սկանչելի լույսին, թուն որ բոլորի հավիտենական Աստվածը կուվորովայնիդ մեջ գրեցիր, և ի ծնծություն մարդկության Աստուծո խոսքը ծնար, գաղաչենք քեզի, գաղաչենք քեզի, ով Սուրբ Մայր, բարեխոս է մեզի համար, հավիտյանս, հավիտենից, ամեն։